Պարոն Պետրոսյան, ինչպես հայտնի է, Կոտայքի մարզում եւս անցկացվել էր բիզնես համաշխով, դրանից հետո ինչ արձագանքներ կան եւ արդյոք կան ինչ-որ հստակ աշխատանքներ, որ արդեն կազմակերպվել են եւ տարվելու են։ Համաժողովից անցել է գրեթե 1.5 ամիս եւ մենք ինչպես նախանշել ենք նաեւ մինչ այդ երամսյա պարբերականության մեր հանրությանը կտեղեկացնենք կոնկրետ համաժողովի ձեռքբերումների մասին։ Բայց ընդհանրապես ասեմ, որ այն ներդրումային ծրագրերը, որոնք որ ներկայացրել են նաեւ համաժողովին եւ ծեր դատին են ներկայացվել, բնականաբար մեր ամենօրյա հսկողության արդյունքում է եւ յուրաքանչյուրը որոշակի առաջընթացներ արդեն իսկ արձանագրել են, մի մասը պետական այլ գերատեսչությունների դաշտ է հասել, մի մասը համայնքների դաշտում են, բայց ամենօրյա աշխատանքներ այդ առումով կարող եմ ասել, որ տարվում են եւ չեմ չափազանցեցնի ասելով, որ համաժողովի ներկայացված որևէ ծրագիր այս ամսուկ ընթացքում որևէ առաջընթաց ջդրանցած չլինի, այսինքն բոլոր ներդրումային ծրագրերի մասով էլ ունենք որոշակի պրոգրեսներ, շատ թե քիչ, բայց աշխատանքներ տարվում են եւ ինքս էլ պետք է ամեն ինչ անեմ բացառելու որևէ մեկ ծրագրի չեղարկումը կամ առհասարակ ասացումը, որը որ ներկայացել է մասնապես այդ համաժողովին։ Պարոն Պետրոսյան, դուք ասում էիք, որ որոշ համայնքապետեր կարծես թե փորձում է սաբոտաժի ենթարկել աշխատանքը, որոշակի խնդիրներ եք տեսնում այստեղ։ Արդյոք այդ առումով փոփոխություն կա եւ արդյոք կան համայնքապետեր, ովքեր շարունակում են այլ տրամաբանությամբ գործել, որը ձեզ համար ընդունելի չէ։ Այս փուլում կարող եմ ասել, որ երևի թե չէ, նման համայնքապետեր, նման աշխատավոչ, այսպես ասեմ, ոչ թե համայնքապետեր, այլ նման աշխատավոչ այս փուլի համար կարող եմ արձանագրել, որ չունենք, շատ թե քիչ արդյունավետություն դրսևորում են բոլորը եւ դրա ականատեսնենք նաեւ այն սուբվենցիոն ծրագրերի այն հսկայածավալ աշխատանքը, որ իրականացվում է մարզի փոքր ու մեծ համայնքներում։ Սաբոտաժի դեմարշի դրվագներ եղան քաղաքական այն հանգրվաններում, երբ ունեինք թիմ հանդրություններ, բայց խոշոր հաշվով համայնքապետեր իրենք էլ անկախ իրենց քաղաքական պատկանելությունից, քաղաքական գծի պատկանելությունից այսօր արդեն հաշվի են նստում նոր որակի պետության կառավարման նոր մշակույթի հետ եւ եթե չեն էլ կիսում մեր քաղաքական թիմի, մեր կառավարության քաղաքականությունը, ապա առնվազն թիմ օրենքով եւ առեզդրական այլ իրավակարգավորումներով իրենք պարտավորված են իրականացնելու իրենց լիազորություններն ու իրացնելու պարտականությունները այն շրջանակներում, որոնք նախանշում է օրենքը։ Իսկ մենք մեր գործիքակազմով վերահսկողություն ենք իրականացնում։ Այս պայն նման մատնանշում չեմ կարող անել, խոշոր հաշվով ամեն ինչ իր հունով ընթանում է մեր մարզում։ Աբովյանում չարաշահումների մասով դուք նշում էիք, որ քրեական գործ է հարուցված, ինչ փուլում է գտնվում, արդյոք կան նորություններ այս առումով։ Կարող եմ ասել, որ քրեական գործերով, այո, մոտ 4 քրեական գործեր են հարուցված տարբեր ինստանցիաների կողմից, նաև այս պահին լայնածավալ փորձաքննություններ են իրականացվում Աբովյանի քաղաքապետարանում, վկաներ են հարցաքննվում, այլ կարգավիճակներով ներգրաված անձանց մասին այսպես ինֆորմացիա չունեմ, բայց քնչական կոմիտեի մարզային վարչության հետ պերմանենտ կապի մեջ ենք եւ հարցումների պատասխան բոլոր քննվող քրեական գործերով էլ ունենք որոշակի առաջընթացներ, պարզապես նաեւ խնդիրը նրանումն է, որ քննիչները, քնչական մարմինները չեն հերիքում, այսպես ասեմ, իրենց արդյունավետության որքան է բարձրացված նիշ ունենան այս քանակի քննվող քրեական գործերի պարագայում, կարճաժամկետ պլանում չեն կարողանում արդյունք ունենալ։ Մենք կարող ենք մատանշել վերջին շրջանում ՀԿՍ-ի տարածած հաղորդագրությունը, որ ծաղկաձորում մասնարապես 51 հեկտար անտարֆոնդի այդ ապրունի աճուրդների կազմակերպման գործը վաղեմության ժամկետով կարճվեց, բայց սպասում են գլխավոր դատախազության դրությանը, որպեսզի արդեն համայնքներն իրենք մտնեն դատարան եւ չեղարկեն ապօրինի հիմքերով իրականացված աճուրդների հիմամբ տրված սեփականության վկայականները եւ այդ հողերը վերադարձնեն համայնքին եւ պետությանը։ Այսինքն ստացվում է, որ նաև ծաղկաձորում էլ, այսինքն եղել են դեպքեր, երբ որոշակի չարաշահումներ են առերևույթ իրականացվել, այսինքն այնպես չի արվել, ինչպես պետք է գործընթացը իրականում կատարվել։ Այո, այո, եւ դա եզակի դեպք չի, կարող եմ նաև ձեզ ասել այս պայն, որ եւս մեկ, եթե ոչ նմանատիպ մասշտաբի, բայց դարձյալ այդ կարգի գործ այս պահին արդեն կարծես թե հասունանում է եւ պաշտոնական հարցումների մեջ ենք եւ եկող շաբաթվա երևի կարծեմ կհասցնենք երևի շաբաթա վերջին գոնե արդեն որոշակի ինֆորմացիա ունենալ նմանատիպ մեկ այլ գործի իրավական գնահատական տալու համար գործընթաց մեկնարկելու։ Այսինքն բազմաթիվ են եւ մեր գործնական ընթացքում ցանկացած վերհանված նման փաստի ուղով մենք անպայման ընդանում ենք եւ անպայմանորեն հետամուտ ենք լինում իրավական ճանապարհով օրինականության վերահաստատմանը եւ եթե կա հնարավորություն
1%-անոց գետ հնարավորություն հետ բերելու այդ հողերը մեր համայնքներին, քաղաքացուն ու պետությանը, ապա մենք զերծ չենք մնալու դան իրականացնելու։ Ման Պետրոսյան, դուք քաղաքացիական պայմանագրության վարչության անդամ եք նաև, եւ շատ էր քննարկվում, որ ուժային կառույցների ղեկավարներ երկու անձ, ԱԱԾ-տնօրենը եւ ոստիկանապետը հեռացվեցին պաշտոններից, որ սա կարող է խնդիր հարուցել, ինչպես նաեւ հնդրահարույցը հենց այն հանգամանքը, որ երկու ուժային կառույցի ղեկավար պաշտոնանքի արգով։ Այս առումով արդյոք քննարկումներ եղել են վարչության նիստերին, եւ դուք ինքներդ ինչ տեսակետ ունեք, սա կարող է ասես բացասական ազդեցություն ունենալ։ Նախ ի սկզբանե ասեմ, որ որոշումները վարչապետին են եղել բացառապես, քանի որ այնց վարչապետի ինստիտուտի ենթակայության ուժային կառույցների ղեկավարների փոփոխության մասին է խոսքը, եւ երկրորդին նշեմ, որ դա նաեւ վկայում է քաղաքական իշխանության ամրության մասին, եւ երկու կարեւորագույն ուժային կառույցների ղեկավարներ պաշտոնանք են արվում, եւ աստված մի առած է, որևէ ցնցումներ երկրում տեղի չեն ունենում, որևէ չնախատեսված ֆորս մաժորային իրավիճակ չունենք, դա խոսում է վարչապետի եւ իշխող քաղաքական ուժի ամրության միակ կուր կառույց լինելու մասին, իսկ բնականաբար իշխող կուսակցության վարչությունում ոչ միայն նմանատիպ քննարկումներ իրականացվում, բազմակողմանի դիտարկումներ բոլոր որոշումները, քննարկումները, եւ խոշոր հաշվով այս պահին նաեւ հպարտությամբ կարձանագրենք, որ մեր քաղաքական ուժը իդեմս նաեւ մեր վարչության, կուսակցության իշխող վարչության տարբեր քաղաքական հարցերում կարող է եւ ունենա որոշակի տարակարծություններ, բայց բանավեճի արդյունքում մշտապես ծնվում է ճշմարտությունը, եւ մասնավորապես այս փուլում մենք շատ միակամ ենք, շատ ամուր ենք, եւ դրա վկայությունը հարությունը տեսավ ոչ միայն երկու ժայն է, այլ առհասարակ այն շրջադարձային որոշումների կայացման գործում մեր միակամության մասին, որոնց որականապես եղանք վերջին շրջանում։ Նաեւ կարող եմ մատնանշել ոչ միայն ուժային կառույցների ղեկավարները, այլ մարզային վարչության պետերի փոփոխություններ ունենք այս փուլում, ուժայինների տարբեր վերանշանակումներ են անում, պաշտոնակություններ ունեն, ունես բաժանմունքի պետեր են պաշտոն, այսինքն ուժային կառույցներում եւս խորը բարեփոխումներ են իրականացվում, մի մասը գուցե եւ հանրությանը տեսանելի չէ, բայց օրենքի գերակայություն հաստատելու ճանապարհին հենց օրենքի գերակայության գործիքակազմը իրավապահ մարմինների ձեռքերում է, մասնարոպես քաղաքական մեր ուժից բացի, քաղաքական իշխանությունից բացի, եւ մենք պետք է նաեւ ինքներս վստահ լինենք, որ մեր բարեփոխումները նաեւ իրավապահ մարմիններն են լիարժեքորեն կիսում, եւ նույն տեսլականն ենք մենք կիսում։ Ահա այդ կոնտեքստում են այդ փոփոխությունները, ինչը որ շատ առողջ եմ գնահատում։ Վարչության վերջին նիստին կարծես թե համալսարի խնդիրը եւս քննարկման առարկա էր դարձել։ Վերջնական որոշում կա արդյոք, եւ նաեւ կան անձին, ովքեր իրենց տեսակետը այս ընթացքում փոխել են։ Վերջին նիստերին մենք վարչության, գուցե դուք նկատի ունեք վարչապետի եւ ԱԺ խմբակցության հանդիպմանը, դա վարչության նիստ չէր, իսկ վարչության վերջին մի քանի նիստերին ամուսները առհասարակ չի քննարկվել, եւ այն գնահատականները, դիրքորոշումները, որոնք հնչեցվել են 1-1 ու կես ամիս առաջ, դրանք դեռևս ուժի մեջ են, որը փոփոխություն չունենք, եւ ինչպես նաեւ նախապես հայտարարել վարչապետը մեր առաջնահերթությունների մասով, ամուսարուն որևէ բան չի փոխվելու։